Սամադրական բարեփոխումներին քաղաքացիների դեմ քվեարկելու դեպքում գլխավոր դատախազ Գևորգ Կոսանյանը հրաժարական չի տա, որովհետև ինքը բարեփոխումների քարոզում ոչ որպես գլխավոր դատախազ։ Տարիներ շարունակ դասավանդել եւ դասավանդում եմ ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի սահմանադրական իրավունքի ամբիոնում։ Պարոն Կոստանյանը այսօր հրազդանում տեղացի չինովնիկներին եւ դպրոցի տնօրեններին բացատրում էր, թե որն է լինելու բարեփոխումների առավելությունը, նրա ատենախոսության թեման է եղել պարլամենտարիզմը Հայաստանում։ Իմ ուսումնասիրությունները վերել են այն համոզման, որ մենք կարիք ունենք կուսակցական համակարգի խրախուսմանը եւ կուսակցական խոշորացման համակարգի ձևավորման։ Հրազդանցիները ուշադիր էին լսում գլխավոր դատախազին եւ սահմանադրագետ Վարդան Պողոսյանին։ Ոմանք քնած էին, ոմանք արթնանում էին, ոմանք խորանջում, իսկ հրազդանի քաղաքապետ Արամ Դանելյանը նույնիսկ պայքարում էր քնի դեմ, բայց բոլորն էին կարևորում սահմանադրությունը։ Շատ բանկավոր դուր ա գալիս, բայց չի գործում, այդ չգործելը դուր չի գալիս։ Դալիճում մեծամասնությունը դպրոցների տնօրեններ են, այսինքն կանայք, ըստ նրանց բարեփոխումների իմաստն այն է, որ սահմանադրության եղած կետերը գործեն։ Լուսինե Կարապետյանը մոտավորապես գիտի, թե ինչ կանի սահմանադրական գիտելիքների հետ, որ քիչ առաջ ստացավ։ Մի բան փաստ է, այնինչ լսեցին մտածելու տեղիք է տալիս, ամեն դեպս գործող սահմանադրությունը այս կնոջը ոչ մի բանով չի խանգարել։ Իդեպ երկու բանախոսներին աշխատավորական կոլեկտիվի ներկայացնող մարզպետ Արամ Հարությունյանը ոչ մեկին չի ասի, թե ինչ է մտածում սահմանադրական բարեփոխումների մասին։ Դա կլինի կոմունալ եւ ուղղակի դուք պետք է այս պրոցեսը անցնենք, որից հետո ես որպես քաղաքացի իմ դիրքորոշումը կհայտնեմ։